Հայաստանի Հանրապետության Վսեմաշուկ պարոն նախագահ, Արցախի Հանրապետության Վսեմաշուկ պարոն նախագահ, ամենայն հայոց վեհապար և հոգևոր եղբայրի Քրիստոս, հոգևոր հայրեր և համաժողովի հարգելի պատվիրակներ, չեր մորեն գողջունենք Հայաստան ըսպյուրկ 6-րդ համաժողովը փոխադարձ վստահություն, միասնականություն և պատասխանատվություն խորագրին տակ դնելու ճիշտ որոշումը։ Գողջունենք հատկապես համաժողովի խորագրի մեջ կարևոր դեր կրաված վստահություն փարը։ Ավելի քան 25 տարիներում մեր փորձառության լույսին տակ փոխադարձ վստահությունն ու պատասխանատվությունը, ավելի ճիշտ է ասել հավաքական պատասխանատվությունը, քերեցիկ լոզունգ է անդին «Գյանքի պետք է վերածվի Հայաստանի, Արցախի և Սփյուռքի միջև» թերերու հստակեցումով, առաջնահերթություններու ճշտումով ու կորձակցության նոր որակ տալով։ Այս է մեր ազգը իր հայրենիքով ու սպիրքով, թեպի բայձար ապակա առաջնորդող միակ ապահով ճամփան։ Այս գիտակցությամբ հարգ է համազգային մտածողության մշակույթ ստեղծել, հավաքապար ծրագրել ու հավաքապար կործել։ Այս տեսլականով հարգ է բացվել վաղվան նոր հորիզոններու ու քաչորեն դիմակրավել մեզ շրջապատող մարդահրավերներն ու դակնապները։ Գտնվինք մեր պատմության մեկ վճռատրոշ խաչմերուին դիմաց, ինչպես ժողովուրդը գսե, մատը վերքին վրա պետք է դնել։ Եկեք լինենք իրաբաշտ ու անկեղծ։ Հայաստանը կբարբվի, իսկ Սփյուռքը կմաշի։ Այս վտանգից իրականության դիմաց պատահական նախաձեռնություններ չեն գրնար մեր դակնապները լուծել և վերքերը թարմանել։ Ինչպես աստվածաշունչը գսե, ժամանակի նշանները պետք է ճիշտ կարդալ, ախտաճանաչումը պետք է ճիշտ կատարել և համապատասխան կողմնորոշումներ ճշտել ու ազդու միջոցներու դիմել։ Անհրաժեշտ է Հայաստան Սփյուռք կորձակցությունը դուրս բերել պատահական դնդեսական ներդրումներու ու տուրիստական այցելություններու շրջակցեն և զանգթարցնել մեր ազգային քաղաքականության կարևոր հիմքերեն մեկը։ Ամբողջական Հայաստանի տեսլականը ունենալով մեր ազգային քաղաքապարախոսության հենքը ու նպատակը, հզոր Հայաստան, ամուր Արցախ ու գազմագերբ Սփյուռք պետք է թարնան մեր ազգային քաղաքականության ռազմավարական ու մարդավարական ուղեցույցը։ Շրջափակումի ենթարկված Հայաստանը պատերազմի մնայուն վտանգին դիմաց է։ Արդ Հայաստանի անվտանգությունը համազգային առաջնահերթություն է, և սա առաջին հերթին կպահանչե հայրենի մեր ժողովուրդին ամուր կապվածությունը իր հողին, Հայաստանին։ Հայրենիքը հող ու ժողովուրդ է, պետություն ու դնդեսություն ըլլար է առաջ։ Հավատարմություն հայրենիքի նկատմամբ վեր է ամեն տեսակ
նկատումները, դնդեսական ներդրումները կամ հարցերը։ Անհրաժեշտ է և անհետացկելի արդաքախտը նվազեցնելու և Հայաստանի բնակչության թվային աճը, ինչպես պարոն նախագահը ասավ, ապահովելու ցկտով կոնկրետ միջոցներու ձրակրված կիրառումը։ Հարգելի լսուշ, եթե Հայաստանի դնդեսության զարգացումը ընթանա համրակայլ և պնդածության առաջկը առնելը թարնա դժվար, և իսկ կողմեն, եթե ժողովրդի գենսամագարտակը չթարնա քոհացուցիչ, արդաքախտը նույն թափով գրնա շարունակվիլ և աղքատությունը թարնալ աղբյուր ամեն տեսակ ընկերային ու փարոյական չարիքներու։ Քյուրին է այս հարցերու մասին խոսիլը, գիտենք, հեշտ է նաև քննադատելը, դարձյալ գիտենք, էյականը մեր ցավերուն թարման որոնելու հավաքական իմաստությունը, գամքը ու հանցնարությունը ունելալն է։ Հայաստան և Սպյուկ սոս քորձագիցներ կամ քորձընկերներ չեն պարին սովորական ասկացողությամբ։ Սպյուկ և Հայաստան նույն ազգի ու հայրենիքի զավակներն են։ Այս հայեցակետով պետք է ձրակրվի ու հունավորվի Հայաստան Սպյուր քորձակցության առնչված բոլոր տեսակի ձրակիրները։ Սիրելի հայորդիներ, Հայաստանը սփոսավայր չէ, Հայաստանը բիզնեսի շուգա չէ, Հայաստանը անցակիր չէ, վայ մեզի, երբ միայն այսպես մոտենանք Հայաստանին։ Հայաստանը աշխարի վրա ինքզինք հայ թավանող հայուն հավաքական դունն է, անցյալի, ներկայի ու ապագայի դունը։ Մեր հավաքական դան նկատմամբ մենք ընելիք ու ըսելիք ունինք և պետք է ունենանք, պիտի հզորացնենք ու զարգեցնենք Հայաստանը մեր ողջ կարողականությամբ։ Սա յուրաքանչյուր հայուն սրբազան ուխտ է։ Արդ, մեկում են փարեսիրական քորձերով, և մյուս կողմ են եկեք բիզնես արեք ըսելով, որքանալ քննադատել ելնանում աննախաձեռնություններ ու գոչեր, չենք կրնար հզոր Հայաստան գերդել։ Սպյուրքը պատահական ներդրումներեն անդին գոչված է լայնածավալ ու երկարաշուն ծրակիրներով, մասնագից թարնալու, գշեշտեմ, մասնագից թարնալու Հայաստանի դնդեսության աջման։ Սպյուրքի դնդեսական ներուժի արդյունավետ օգտագործումը և Հայաստան Սպյուրք քորձակցության ձևալումը գենթատրեն սովորական ներդրումներեն անդին քորձակցության դինամիկ մեխանիզմերու ստեղծում, համաշխարհինացած դնդեսության ընթերած լայն կարելություններու ճիշտ օգտագործումով։ Սակայն Հայաստան Սպյուրք քորձակցությունը միայն դնդեսական շրջակցեն ներս պետ չէ դիտել։ Սպյուրքի տերը Հայաստանի նկատմամբ սոս բիզնես ընել չէ։ Սպյուրքը մասնակիտության թրծված հարուստ փորձառություն է։ Սպյուրքը պահանջադիրական ոգիով շահախված մարդունակ երիտասարդություն է։ Սպյուրքը
Pazmativ u pazmazan gareli yutunerov ojduvats hska ishtemarane. Spyrka ampajan u ampajaneli masne ampochagan hayutyan. Hedevapar dndesagan mshagutayin gartagan yev ayl marzeren ners zrakrvats korzaktutyan gokhkin. Անրաժեշտ է նաև լրջորեն մտածել սփյուռքի փորձակետները ու մասնակետները Հայաստանի կառավարման գարուցներուն կորցնաբես մասնագից դարձնելու միջոցներուն մասին։ Այս մոտեցումով միայն Հայաստան սփյուռք կորցակցությունը իր լիարժեք իմաստը գստանա։ Արցախը, բնականաբար նաև Հայաստանը, գտնվին ոչ պատերազմ և ոչ խաղաղություն իրավիճակի մեջ։ Այս անորոշ կացության երկարացկումը լուրջ վտանգ մնե Հայաստանի համար։ Թերևս այսպես կուզեն մեր բարեկամները և նաև ոչ բարեկամները, մեկնելով շրջանի իրենց աշխարհաքաղաքական շահերեն, մեր թարավոր պատմությունը գվկայե, թե ազգին ու հայրենիքի ընդգրկունը մեր հավաքական ուժի մեջն է, և մեր հավաքական ուժին ու վճռականության հարազատ արտահայտիչը հայոց արի բանակն է։ Յուրաքանչյուր հայ զինվոր մնե հայոց բանակին, զինվոր նյութաբես նեցուկ դառնալով անոր զորացման և ի բանջել հարգին իր արյունը տապելով ի խնդիր հայրենիքի պաշտպանության։ Սփյուռքի վերագազման երբումը Հայաստան սփյուռք կորձակցության առաջնահերթությունները մեկն է։ Սաց ենք ու կգրկնենք սփյուռքի հզորացումը Հայաստանի հզորացումն է և փոխադարձապար։ Հայաստանը կարևոր թեր ունի կատարելիք սփյուռքի հայորեն կենսավորման, հատկապես մշակութային ու գրթական մարզերեն ներս, ինչպես նաև ազգային միասնականության ամրապնդման գծով։ Արդարև սփյուռքի հայերուն քաղաքացիություն շնորհելը անգասկաց կարևոր քայլ մներ։ Լուրջ տակնամիվի մեջ գտնվող քաղաքությունը, օրինակ Սուրյո հայության նկատմամբ, Հայաստանի պետության ցուցաբերած քաղաքական և մարդասիրական աջակցությունը այլապես կարևոր քայլ մներ։ Հայոց ցեղասպանության հայրամյակի հռչակագիրը պատմական նշանակություն ուներ։ Անդրաժեշտ է մեկ ազգի ու հայրենիքի պատկանելիությունը ամրագրող կոնկրետ նախաձեռնությունները շարունակել նույն ոգիով ու հանցնարությամբ։ Հայաստանի առաջին հանրապետության հայրամյակի համահայկական նշումը վստահաբար նոր շեշտ պիտի դա մեր ազգային միասնականության և ավելին փոխադարձ զիջումներով միացյալ ուղղակրության հաստատումը, արևմտահայերենի պահպանության գծով Հայաստանի պետության զորակցությունը անգասկաց միտի դառնան մեր միասնականության ամրագուր շիները։ Սակայն չմոռնանք երբեք, որ ազգը միացնողը, ամրացնողը
او حدر جاتسن آقا ایر حکوار پرایگان مشاگوتاین و ازگاین ارژکنرنن هدوپار تویل چدنگ ورمر ازگین ارژکنر ابگانین تویل چدنگ یرپیک որ մեր արժեքներ ու համակարգը խախտի Հայաստանի տեսփյուրքի մեջ։ Սիրելի հայրենիներ, այսօրը ծրագրել կնշանակե վաղը երաշխավորել, ներկայում բացվել նոր հորիզոններու, և աբանկան ծրագրել այսօր ազգին դան հիմքը ամրացնել, Գենթացե ազգին փեգորները իմի խմփող վստահությունը ամրապնդել ու ներուժը զորաշարժի ենթարկել այլապես սոսկ լոզունքներ հնչեցնելով համակումարներ կումարելով փակ օղակներում մեջ պիտի մնանք չվստահինք աշխարհակահաղական շահերով պայմանավորված ուրիշներու բարեկամության վստահինք մեր սեփական ուժին վստահինք մեր միասնականության վստահինք մեր հավատքին ու վժլականության անմահանուն Հովհաննես Շիրազի բարերով հավ է հայեր ծրված մնակ մատներիս պես Պրնսկվելն է հավերժությունը Հայաստանին և Հայության։ Այս է թարերեն եկով մեր սուրբերուն, մեր հերոսներուն, մեր նահատակներուն, մեր ժողովուրդին հավերժախոս պատկամը։